ռեստորանային համալիր, գեղեցիկ և շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային և ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան և կնունքի, նշանադրության և հարսանյաց հանդեսները, ինչպես նաև այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ և հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի և այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Իսկ մենք չենք մոռանում Մարուն 5-ին, որ ասում էր ես կարողանում եմ շարժվել ինչպես Միկ Ջագերը, իսկապես այն ունի իր դրամատրիությունը, իր տեսակը և լավ ազդեցություն կարող է ունենալ, երբ մենք լուրջ տրվենք այն լավ ռիթմերին և լիարժեք վայելենք այն ռիթմերը, որոնք հնարավորություն են տալիս մեզ շարժվելու։ Իսկ մենք ներկայացնենք մեր մյուս հյուրին, որ արդեն իսկ տաղավարում է, թողնենք Միկով, Ռոման Դանեղյան, Render Forest 3-1-ում Branding Platform ընկերության մարքեթինգի թիմի ղեկավար, բարև, բարի լույս, ինչպես եք, լավ շնորհակալություն, լավ տրամադրությամբ, մենք էլ ենք լավ տրամադրությամբ, որովհետև տեսնում ենք մեր լավ ընկերներին, ովքեր որ պրպտում են, ովքեր որ չեն կարողանում հանգիստ նստել իրենց տեղերում և նոր մտքերով, նոր գաղափարներով հանդես են գալիս, բայց իհարկե մտածված այս ամենը, որովհետև այն արդեն իսկ ունի լավ հիմք և որոշակի արդյունք։ Շատ հեռուստադիտողներ կասեն, ինչ է թվային մարքեթինգը։ Եվ դուք ինձ թվում հենց հիմա կներկայացնեք մեզ դա։ Սա մի ոլորտ է, որը կարծում եմ յուրաքանչյուրին է պետք, ովքեր իհարկե ինչ-որ հստակ գործով զբաղվում են, բայց այս ամենին փաստորեն միացել է թվային մարքեթինգը։ Հասկանանք, երբ առաջացավ միտքը, այս ոլորտում արդյոք տեսանք ինչ-որ բան, որ թվային մարքեթինգը կարող է գալ լրացնել և իօգուտ աշխատել հանրությանը։ Խնդրեմ, համեցեք։ Իրականում հենց մենք օգտատերերը, հա, հասարակ մարդիկ, ոչ մասնագետները ստիպեցինք, որպեսզի թվային մարքեթինգը ինքը այդքան զարգանա, երբ մենք սկսեցինք արդեն ավելի քիչ շփվել, հա, ֆիզիկապես մեր ընկերների կամ ծանոթների հետ, արդեն մենք գնացինք թվային աշխարհ, ինտերնետ, համացանց, սոցիալական կայքեր, ու դրանից հետո արդեն բնականաբար պետք էր թվային մարքեթինգը զարգանար, որովհետև դա մի տեսակ անգրագետ քայլ կլներ մասնագետների կողմից, այսինքն լսարանը գտնվում է թվային աշխարհում, բայց մենք մարքեթինգը շարունակենք անել, օրինակ, չգիտեմ, փողոցներում բուկլետներ բաժանելով կամ ինչ-որ ֆլայերներ ցրելով, հա, ու դրանից արդեն սկսեց զարգանալ հենց թվային մարքեթինգը, որը իրենից ներկայացնում է մարքեթինգային տարբեր քայլեր արդեն թվային աշխարհում, կլինի դա սոցիալական կայքեր, կլինեն դրանք որոնողական համակարգեր, ինչպիսիք են Google-ը, Yandex-ը, YouTube-ը, ինչու ոչ, այսինքն թվային մարքեթինգը ինքնին ներկայացնում է մարքեթինգային քայլերի հերթականություն ռազմավարության մշակում արդեն on-line հարթակում։ Լավ, շնորհակալություն։ Ինչ նոր արարություններ կարող եք նշել, որոնք որ դեռ մարդկանց այդքան էլ հայտնի չեն։ Եվ որոնք հատուկ են հենց թվային մարքեթինգին։ Նորարություն որպես այդպիսին ես հետևյալը կնշեմ, որպես առավելություն ավելի շուտ կցանկանամ ներկայացնել, հա, եթե համատենք թվային և տրադիցիոն մարքեթինգը, որը մեզ բոլորիս ավելի շատ հայտնի էր մի քանի տարի առաջ, թվային մարքեթինգի ամենակարևոր առավելությունը այն է, որ այն չափելի է։ Այսինքն ցանկացած գործողություն, ցանկացած բյուջե, երբ մենք հատկացնենք ինչ-որ մարքեթինգային արշավ, հա, իրականացնելու համար, մենք դրա արդյունքները, դրա process-ը ամբողջը կարող ենք չափել և բնականաբար ամեն ինչ անել, որպեսզի այն ավելի productive լինի, այն ավելի շահավետ լինի տվյալ ընկերության համար։ Եթե նախկինում մենք կարող ենք օրինակ գնալ մարդկանց տներ, դուրը թակել, ինչ-որ product ներկայացնել, տվյալ ընկերությունը, ով այդ մարդն ուղարկել այդ գործողությունը անելու համար, այդ ամեն ինչը ստուգելու համար ինքը պետք է ևս մեկ մարդ ուղարկեր, ով կստուգեր տեսնել օրինակ, հա, այդ մարդը իրոք գնացել է այնտեղ, թե ոչ։ Բայց հիմա, երբ մենք թվային ինչ-որ կամ ցանկացած product ենք ցանկանում գովազդել օրինակ սոցիալական կայքերում, մենք այդ ամենը կարողանում ենք հսկել։ Այո։ Եվ նույնիսկ մեկ օր անց, եթե տեսնում ենք, որ ցուցանիշները լավը չեն, մենք կարող ենք փոփոխել եւ այն ավելի լավը դարձնել։ Ավելի արագ եւ ավելի որակով փաստորեն։ Որքան ժամանակ է կյանքի է կոչվել թվային մարքեթինգը։ Թվային մարքեթինգը որպես այդպեսին կյանքի է կոչվել, երբ համացանցը սկսեց արդեն ի հայտ գալ, հա, աշխարհում եք նկատի ունենում։ Իհարկե։
Իսկ Render Forest-ը երբանից է գործում եւ երբ է հիմնադրվել։ Render Forest-ը հիմնադրվել է 2014 թվականին։ Երեք հոգանոց թիմը այն ժամանակ աշխատում, մեր հիմնադիրը եւ երկու թիմակից։ Մենք այս տարիների ընթացքում ունեցել ենք 20 անգամ ավելի շատ աշխատակիցների ընդլայնման աճ։ Ունեցել ենք գրեթե տարեկան միջինում 165% ով աճ հենց ընկերության ֆինանսների եւ ընդհանուր product-ի զարգացման մասով։ Render Forest-ը ընդհանուր առմամբ օգտվում է անհատներին եւ բիզնեսներին, հա, կատարել այն բրենդինգի մինիմալ պահանջները, որոնցով նրանք կարող են շուկա դուրս գալ եւ ինչի ոչ հետագայում արդեն շարունակել իրենց գործունեությունը ծավալել։ Մենք ֆիլենք 2014 թվականից խոսում ենք մարքեթինգի մասին, թե արդեն թվային մարքեթինգի մասին, որը կյանքի է կոչվել, որովհետեւ հարց կա առաջացած ինձ մոտ, կախված այն հանգամանքից, թե որքան ժամանակ է, որ կյանքի է կոչվել թվային մարքեթինգը։ Թվային մարքեթինգը կյանքի է կոչվել հենց համացանցի առաջացման ժամանակից, դա երևի 90-92-93 թվականներից։ Իսկ մեզ մոտ Հայաստանում արդեն։ Հայաստանում գրեթե կարող ենք ասել, որ սոցիալական կայքերը հենց մոտ գործեցին մեր կյանք, երևի 2010 կամ 9 թվականներին։ Այսինքն 9-10 տարվա կենսագործում ունի, հա։ 9-10 տարվա։ Ես ինչու եմ հարցնում այս մասին, որովհետև մասնագետների առումով արդեն մենք ունենք լիարժեք այն խումբը, այն թիմը, որոնք ունակ են օգնելու իրենց մասնագիտության բոլոր այս սկսնակներին, ովքեր պակաս ունեն համենայն դեպս այս ոլորտի։ Այսինքն, քանի որ ինքը 9-10 տարվա կյանք ունի թվային մարքեթինգը, արդյոք արդեն այն բացահայտված է մասնագետների կողմից լիարժեք, տիրապետում են բոլոր մանրամասնություններին, որովհետև ցանկացած ուղղություն ամեն դեպքում հասնում է լավ հաջողության, եթե այն ունենում է փորձ, այն ունենում է պատմություն։ Հիմա հասկանանք թվային մարքեթինգը որքանով այսօր հաջողված եւ հասանելի հանրությանը, եւ հասանելի այն մարդկանց, ովքեր սկսում են ինչ-որ մի գործ, նախագիծ, որը կարիք ունի մարքեթինգի, այս դեպքում թվային մարքեթինգ։ Ամեն դեպքում ես նկատել եմ, որ շատ այսպիսի ընկերություններ են բացվում Երևանում մարքեթինգի, եւ ինչու ոչ, այո, լավ առաջընթաց են ապրում։ Դե խոսենք ձեր դաշտի մասին, արդեն մասնակցել եւ այլն։ Ուրեմն, երբ որ ընդհանուր թվային մարքեթինգը մոտ գործած Հայաստան, ենթադրենք 9-10 տարի առաջ, մոտավորապես եթե ժամկետ նշենք, այդ ժամանակվանից սկսված այնպես չի, որ ինքը շատ մեծ տեմպերով է սկսել զարգանալ։ Շատ մեծ զարգացում ունեցել ենք վերջին 3-4 տարիների ընթացքում, երբ արդեն մարքեթինգային ընկերությունները, դասընթացներ անցկացնող ընկերությունները սկսեցին շատանալ, եւ դրա հետևանքով արդեն սկսեցինք ավելի շատ մասնագետներ ունենալ, հա, տվյալ ոլորտում։ Բայց ցավոք պետք է նշեմ, որ մենք դեռ ունենք շատ խիստ պակաս լավ մասնագետների, որովհետև իրականում հենց մարքեթինգ մասնագիտությունը ինքը մի փոքր շատ լավ չի ընկալվում տվյալ մարդկանց կողմից, հա, ովքեր հնարավոր է մի քանի ամիս օրինակ ուսումնասիրան, հա, աչքի տակով անցկացան կամ 2-3 ամիս, իրենք կարողանան գործ գտնել մարքեթինգի ոլորտում, բայց դա չի նշանակում, որ իրենք լավ մասնագետ են։ Դժվար խնդիրների դեպքում իրենք չեն կարողանում լուծել կարևոր հարցեր։ Բայց այդ հարցի լուծումն էլ այսպես է տրվում, հա, տարբեր միջոցառումներ, հանդիպումներ, փորձի փոխանակման միջոցառումներ կազմակերպելով փորձում ենք նպաստել, հա, որ ոլորտը զարգանա մասնագետներով։ Այո։ Լավ, շնորհակալություն։ Մենք հիմա կընդմիջվենք գովազդով, կվերադառնանք եւ կհասկանանք եւս մի կարեւոր թեմա, որը կապված է ձեր հարցումների հետ, եւ հասկանանք, որ ոլորտն է հատկապես այսօր կարևոր եւ որ ոլորտներն են, որ իսկապես այսօր կարիք ունեն մարքեթինգի, որից հետո արդեն թվային մարքեթինգի։ Իսկ այս պահին գովազդ կվերադառնանք եւ Ռոման Դանեղյանի հետ մեր ուղիղ ընթացքը կշարունակենք։ Շարունակում ենք մեր զրույցը Ռոման Դանեղյանի հետ միասին, սիրելի ընկերներ։ Ռոման ջան, այս պահին հետաքրքիր մի թեմայի շուրջ շարունակենք զրույցը, ծավալենք երկու մասի հիմա, խոսենք բիզնես դասակարգից եւ մշակույթից։ Բիզնես դասակարգ ասելու ներքը հասկանում ենք, չգիտեմ, արտադրանք, գործարաններ, խանութներ, այն ոլորտը, որտեղ կա արկ վաճառք, որտեղ կա գումար, շահույթ եւ այլն եւ այլն, եւ գաղտնիք չի, որ շատերն են այդ ոլորտում հասել հաջողության, օգտագործելով ներքի այն ոլորտը, որ մենք կոչում ենք մարքեթինգ, թվային մարքեթինգ։ Բայց մշակութային ոլորտում մեծ բաց է, ես կարծում եմ, ու շատերը ոչ պրոֆեսիոնալ են մտնում այս ամենին, եւ դրա համար նույնիսկ առիթ են ունենում բողոքելու, բայց զուր տեղը, որովհետեւ չկա մոտեցում։ Մենք միշտ ասում ենք, որ պետք է ցանկացած մասնագետ լինի իր տեղում, բայց արի ուտես, որ այս ոլորտում
1% անգամ ստիս չենք կարող գնացնենք այն արդյունքը, որ մշակույթը ունի նաև օգնող հանգամանք մարքեթինգի կողմից։ Մի փոքր էս թեմային անդրադառնանք։ Մշակույթի մասով այսպիսի մի հենց պարզ օրինակի վրա կցանկանամ հա ծավալվենք։ Ես անձամբ մի քանի թանգարանների աշխատակիցների հետ երբ որ քննարկում ենք այս հարցը, ընդհանուր տնօրեններ, հա, եւ բարձր դասակարգ, երբ մենք խոսում ենք այդ ամենի մասին, օրինակ ինչու գումար չեք ծախսում, հա, թեկոս փոքր գումար, որովհետև ինչպես գիտենք, սոցիալական ցանցերում Հայաստանում նամանավանդ գովազները բավականին էժան են։ Այսինքն շատ գումար պետք է չի ծախսել։ Ինչու իրենք գումար չեն ծախսում, մի փոքր, օրինակ, չգիտեմ, ամսական ինչ որ X գումար, որպեսզի նոր հաճախորդներ փորձեն ներգրավեն, հա, դեպի իրենց թանգարան կամ պատմամշակութային ինչ որ վայր։ Իրենք իրոք զարմացած հայացքով նայում են մեզ ու խնդիրը փաստորեն կարում են նրանում, որ չկա տեղեկություն, չկա ինֆորմացիա, որ թանգարանները կամ նման ինչ-որ վայրերը կարող են օգտագործել թվային մարքեթինգը։ Ու եթե մի փոքր խորանում ենք, հասկանում ենք, որ ավակ սերնդի, քանի որ ավակ սերնդի ներկայացուցիչներն են հիմնականում այդտեղ աշխատում կամ տնօրենները, հա, որպես ավակ սերնդից են, իրենք փորձում են խուսափել այդ ամեն ինչից։ Որտեղ ինչպես գիտենք, մեծահասակները ավելի քիչ են սիրում նոր բաներ ուսումնասիրել, ու քանի որ չունեն գերիտասարդ կադրեր այդ ոլորտում, այդ ասպարեզում, հավանաբար դա է խնդիրը, որ թվային մարքեթինգը այդքան չի զարգանում հենց այդտեղ։ Հուսանք այդ բասը կլրացվի մշակութային ոլորտներում։ Դա էլ արդեն հանդիպումներ, ինչ որ միջոցառումներ, ինֆորմացիայի փոխանցման միջոցով արդեն կստացվի։ Ա եթե ոչ մշակութային օջախները իրենք չեն կարողանում դիմել ձեզ, ապա որ ոլորտներից են օգնության դիմում ձեզ։ Ամենաշատը անդրադառնանք այս թեմային, հասկանանք ովքեր են, որ զգում են ձեր կարիքը։ Եվ դուք համագործակցում եք իրար հետ ամենից։ Տեսակ, ընդհանուր թվային մարքեթինգի ոլորտ դիմում են գրեթե բոլոր սեփականատերը, ովքեր ունեն բիզնես։ Դիմում են ստարտափերի ներկայացուցիչները, ովքեր նոր ստարտափ են հիմնադրել, ընկերություն են բացել եւ ցանկանում իրենց ապրանքը առաջ տանել։ Կլինի դա թվային, թե կլինի դա ֆիզիկական ինչ որ ապրանք, հա։ Դիմում են խանութների, on-line shop-երի հիմնականում, որը ավելի լայն տարածում է սկսում գտնել Հայաստանում։ Այո, on-line shop-երի խանութների հիմնադիրները, եւ այդպես մենք կարող ենք գրեթե բոլոր ոլորտներն նշել, որոնք այս պահին Հայաստանում մի փոքր զարգացում են ապրել եւ գնալով զարգանում են։ Այսինքն իրենց պետք է մի հստակ բան, հիմնականում մեզ մոտ ծառայություն որպես մարդիկ ցանկանում են ունենալ սոցիալական ցանցերում առաջխաղացում։ Այս այդ ծառայության փաթեթի մեջ ձեր ի՞նչ է մտնում։ Կոնկրետ մեր ծառայության փաթեթը ինքը ավտոմատացված լուծում է առաջարկում ցանկացած անհատին կամ բիզնեսին, ով կարող է օրինակ նոր ստեղծվող բրենդի համար, օրինակ on-line խանութի մասով եթե օրինակը բերենք, on-line խանութը կարող է մտնել կայք, պատրաստել մի քանի ռոպեմ լոգո իր բրենդի համար, ավտոմատացված գործիքներ օգտագործելով բրաուզերի մեջ, հա, համացանցում։ Հետո պատրաստել կարճ գովազդային հոլովակ, որը համապատասխանում է հեռարձակման չափանիշներին, այսինքն նա կարող է հանգիստ գովազդել այդ հոլովակը, որտեղ կխոսի իր բրենդի մասին կամ խանութի, եւ դրանից հետո արդեն այդ ամենը համատեղելով եւ տեղադրելով կայքի մեջ պատրաստել մի կայք։ Այսինքն մարդը կարողանում է զրոյից, երբ որ ունի միայն գաղափար եւ ունի միայն product, զրոյից ստեղծել լոգո, վիդեո հոլովակ եւ վեբկայք։ Այսինքն դա որքան ժամանակ է տևում այդ ամբողջ պրոցեսը։ Եթե դա կարող է տևել 1-2 ժամ, այդ ընթացքում նա կարող է արագ այդ ամեն ինչը պատրաստել ավտոմատացված տարբերակով եւ հրապարակել արդեն համացանցում։ Այս կարևոր հանգամանքներ, որ դուք նշեցիք, ներառված են 3-1-ում բրենդավորման հարթակում, որը նույնպես պատկանում է ձեզ եւ հեղինակը դուք եք։ Այո։ Տեսեք, Randerforest-ը հենց ինքը փորձում է ապավել բրենդինգի այդ մասը։ Հիմնականում ես մոտ սկսնակ փոքր ընկերություններն օգտվում, օրինակ լոգոների կամ կայքերի պատրաստման հարցում, ովքեր ունեն շատ ռեսուրս, շատ գումար եւ շատ ժամանակ, եւ իրենց արագ պետք է իրենց product-ը ներկայացնել, այո, այժմ արագ եւ որակով, որովհետեւ մենք 3-1-ում։ Մեզ մոտ գնային քաղաքականությունը այնպես է, որ մենք մաչելի ենք պահում եւ փորձում ենք այնպես անել, որ թեկուզ այն մարդով իրոք չունի ինչ-որ մինիմալ գումար, ինքը կարողանա ամեն դեպքում օգտվել ծառայություններից։ Բայց որակի մասին չենք մոռանում բնականաբար։ Որակի մասին։ Մենք արդեն ամփոփում ենք մեր հարցազրույցը եւս մեկ հարց եւ միմյանց ասենք ինչ հանդիպում։ Տեսեք, ģեր զարգացած երիտասարդները, որքանով որ ես տեղյակ եմ, ոչ թե ձեր ոլորտին դիմում են արդեն իսկ հստակ գաղափար ունեցող մարդիկ, այլ դիմում են ձեզ, որովհետեւ մենք ուսումնասիրենք տվյալ տեղանքը, որովհետեւ հասկանանք այդ տարածաշրջանը ինչի պակաս ունի, օրինակ, չգիտեմ, դեղատուն, հագուստի խանութ կամ սուպերմարկետներ կամ չգիտեմ արտադրող ինչ-որ
մուրաբաներ կամ չգիտեմ հյութեր եւ այլն, ցանկացած բան, բայց ոչ հստակ գաղափարի գալը նրանք ունենում են մարքեթոլոգների հետ որոշակի ուսումնասիրություններ։ Կամ ես մոտ այդ սկզբունքը գործում է, այլևս թե հիմնականում ձեզ դիմում են օնակ արդեն իսկ գաղափար ունեցող մարդիկ կամ օնլայն խանութ կամ չգիտեմ շուտեստա գաղափարներ, որոնք արդեն իսկ կան։ Քանի որ ընդհանուր ոլորտը ինքը դեռ այդքան էլ զարգացած չի, նման օրինակներ մենք շատ քիչ ենք հանդիպում, երբ մարդիկ նախնական ինչ-որ ուսումնասիրություններ են կատարում կամ դիմում են օրինակ տվյալների ուսումնասիրության ինչ-որ կենտրոնների, ովքեր կուսումնասիրեն տեղանքը կամ ճիգտեմ թեկոս քաղաքի ինչ-որ հատված, ոքո հասկանան արդյոք տվյալ բիզնեսը այդտեղ կարող է գործել թե ոչ, բայց բնականաբար արվում է, բայց չեմ կարող ընդհանրապես համատել օրինակ թե ինչպես է դա արվում եվրոպական կամ ամերիկյան երկրներում։ Այո, մոնիտորինգը շատ կարևոր է։ Այո, խնդիրը նաև նրանում է կանոն, որ չունենք դեռևս այդքան շատ ընկերություններ, ով տվյալ մոնիտորինգից առաջինն է իրականացնում։ Ինչու այս հարցը առաջացա, որովհետև օրինակ մենք հայտնում ենք մեր փողոցերով եւ տեսնում ենք մի տարածաշրջանում օրինակ նույն տիպի խանութներ իրար կողք կողքի, բայց մի տարածաշրջանում որ ոչ սպառվածական են, նաեւ ռեստորանները եւ ռեստորան-սրճարան ամեն ինչ, միտեղ կուտակված են, մի ուրիշտեղ ամալի են։ Նույն անուններով, նույն ոչային լուծումներով։ Սա խնդիր է, որը կարծում եմ կունենա իր լուծումը եւ հուսանք կունենա։ Մենք խոսում ենք մի ոլորտի մասին, որը կոչվում է մարքեթինգ, կա թվային մարքեթինգ այլևս, սա թվացյալ կամ մեզ համար հեշտ է այս ամենը, բայց ոչ այն ունի գաղտնիքներ, որ տիրապետում են միայն մասնագետները։ Ես սրանում խորապես համոզված եմ։ Շնորհակալություն Ռոման Դանեգյանն էր մեզ մոտ տաղավարում։ Դες նույնպես շնորհակալություն հրավերի համար։ Խնդրեմ համեցեք, այս պահին բարև երկիրը ընդմիջում է գովազդով։ Մենք վերադառնանք եւ լավ նորություններով, որոնք տեղ են գտել այլ լուրեր բաժնում, սիրով ձեզ կներկայացնենք ու կսկսենք Հայաստան աշխարից։ Բայց այս պահին գովազդ մեր եթերում։ Մնացեք մեզ հետ։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Գեղեցիկ եւ շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային եւ ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան եւ կնունքի նշանադրության եւ հարսանյաց հանդեսները, ինչպես նաեւ այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ եւ հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ցաքսի եւ այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Thank you.